Մեկ էլ որ մի հատ տակից սենց չհագցրեց ինձ։ Իմ եւ մորս լավ կամեցողներից ասեցին, խոսացած արդեն կամ անես կոմենկո։ Աստղ է եկել։ Դասերդ գիտես, աստղ բա։ Ինչպես կարելի է վարվել այդպես տաղանդավոր դերասանուհու հետ։ Առավոտ շուտ մեր տան դուռը ծեծեցին։ Կանգնած էին սև պլաշով ինչ որ դաժան դեմքով մարդիկ։ Գոռում են՝ ազգի դավաճան, ձեզ կսպանենք։ Ես չեմ հասկանում, էս ինչա կատարվում։ Մարդիկ, որոնք ցույց տվեցին իրենց տականքությունը, չեմ ուզում բերանս բացեմ, Դավիթ ջան, բայց ուզում եմ կոպտեմ։ Այդ հիվանդության պատճառներից մեկը այն էր, որ իրենք 40 տարեկանում զրկեցին եւ հետո չհանգստացան։ Նույնն էլ իմ գլխին սարքեցին Ամերիկայում։ Շատ լավ նմանակումներ եք անում, թե ձայնով, երգով, թե խոսքով։ Այս սրա մասին ես իրավունք ունեմ հիմա բարձրաձայնելու, որ ես կուլիսից երգել եմ Հարութի ձայնով։ Ձայնդ մի տեսե գալիս։ Չուկո ջան, բարև ախպերս, հուսով եմ լավ ես։ Չուկո, բարև ապեր Բուրջոնը։ Աս երգը չես կրնա ասանկ երգել, հոգի չլան է, չի լար, եավրի, չես կրնա։ Հեյման աղջիկ, անուշիկ աղջիկ։